Հայդատի հանձնախմբի գլենդերի մասնաճյուղի ամանորյա տոնակատարությունը, որը տեղի ունեցավ հունվարի 12-ին գլենդերի երիտասարդական կենտրոնում, մասնակցում են քաղաքապետարանի կրթության և բնագավառների պաշտոնյաներ, հանձնախմբի անդամներ և բարեկամներ։ Արդեն ավանդություն դարձած այս օրինակ հանդիպումների նպատակը փոխադարձ շփումն ու ծանոթությունն է, նպատակաուղված մեկ ընդհանուր գործին՝ քաղաքի և համայնքի բարելավմանը։ Բոլոր հյուրերը իրենց հետ կարիքավոր երեխաների համար նախատեսված նվերներ էին բերել։ 2010 թվականը մեզ համար մեծ տարի էր, որ ոչ թե միայն անեինք political աշխատանքներ, որը կապված էր թե ընտրությունների հետ, թե արձանագրել մարդկանց քվեարկության, այլ իսկապես ստեղծել տարբեր պրոգրամներ, որ համայնքին սերվիս է տալի, թե դա լինի մեր legal clinic-ները, հասարակական հավաքը ծնողների և աշակերտների համար, թե մեր internship և scholarship program-ները։ Բացի այդրանցից մենք Relay for Life-ի և Unity Fest-ի committee-ի անդամ ենք միշտ եղել և իհարկե ապրիլ 24-ի Գլենդելի քաղաքային committee-ի անդամն ենք։ Հայդատի հանձնախումբը կարևորում է երիտասարդների հետ աշխատանքը, դրանց քաղաքական իրավիճակին տեղյակ պահելու պատրաստակամությամբ։ Երեկոյի ընթացքում Հայդատի հանձնախմբին համագործակցած երիտասարդերին վկայագրեր հանձնվեցին։ Այս տարի որոշեցինք, որ երկու աշակերտի դուրս գրենք $500 scholarship, Աննա Չիլինգարյանը և Ռիպսի Մեդավթյանը, որը երկուսը Glendale High School են այցելում, ստացան այդ scholarship-ները։ Պրոգրամի մեջ նաև ունենք, որ մեր internship program-ի ավարտական դիպլոմաները ստացողները, որը 5 աշակերտ են նորից Glendale-ից, և իհարկե այս մեր իրավական խորհրդատվության համար մեր կազմակերպություն համագործակցությունը Հայ իրավաբանական միությունի և Neighborhood Legal Services-ի հետ միասին։ Գլենդելի քաղաքապետարանը կարևորում է համագործակցությունը Հայդատի հանձնախմբի հետ։ We are so grateful for the relationship we have with the Armenian community here in Glendale, and certainly with the ANC. They've been great partners to us in terms of helping us achieve the level of public safety and quality of life in Glendale that that we all want and deserve. But you know, it in today's complex age, you really need communities to come together and to work together in a partnership and support one another. And I really think that the ANC and the Armenian-American community here has taken the lead in that regard. And so we value our partnership and relationship very much with the Armenian-American community. And I think we're getting some very important things done in the community because of it. Glendale College is very, very pleased to have the very supportive and collaborative relationship with the ANC. We have a lot of supporters, and we want to make sure that we continue to show and demonstrate our support to the Armenian community and welcoming their students and our students into the college. Այս տարին Հայդատի հանձնախմբի համար պատասխանատու է լինելու, այնպես որ նոր տարվա սրտանց բարեմաղթանքների իրագործումով է, որ պետք է անցկացնենք 2011 թվականը։ Այս տարի ևս Գլենդելի Հայդատի հանձնախումբը խոստանում է հայ համայնքին օգտակար ծառայություններ մատուցել։ Անիտ Հատևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։